Բարևձեզ, սիրելի հայրենակիցներ, ես դոկտոր Ֆիրդա Ջորդանը, ոսկածուծի դոնորների հիմնադրամի նախագահ։ Մենք այսօր շատ հետաքրքիր զրույց պետք է ունենանք մեր աշխատանքները, որ Հայաստանում իրականացնում ենք։ Նախ պետք է խոսանք պորտալարի արյան գործնեության մասին, որ արդեն 2 տարի է, որ շատ հաջողաբար իրականացնում ենք Հայաստանում, եւ երկրորդ պետք է խոսենք այն բոլոր դոնորագրումները, recruitment-ները, որ մենք իրականացրել ենք սեպտեմբեր ամսվա եւ հոկտեմբեր ամսվա մեջ Հայաստանում եւ Միացյալ Նահանգներում։ Մեր այսօրվա հյուրը, որ միշտ եկել է եւ մեզի օժանդակել է, դոկտոր Վեժի Մալդենյանը, մեր բորդի անդամն է, որ պետք է միասնաբար խոսենք պորտալարի արյան հավաքագրման, իր մշակման եւ տրամադրելու, ապագա տրամադրելու հնարավորությունների մասին, որ սա լինելու է մեր հարցազրույցի առաջի բաժինը։ Բարի եկաք Վեժին, շատ շնորհակալ եմ, որ եկաք։ Այս կարևոր գործունեությունը մենք արդեն 2 տարի է, որ Հայաստանում իրականացնում ենք, եւ ես կուզեմ, որ մենք շատ հակիրճ ձևով բացատրենք, որ դա ինչ է նշանակում պորտալարի արուն հավաքագրելը, ինձև ենք մշակում, ինչպես ենք թեստեր անում, ինչպես ենք պաղեսնում, եւ ընդհանուր առմամբ ինչեր է պարունակում այս ընդհանուր ընթացքը։ Սիրով, ինչու՞ չէ։ Նախ ասենք, որ պորտալարը, երբ փոքրիկ մգծնի, այդ բորդը, որ ընդհանրապես կթափեին, քանի մտ վերջին, քանի մտ 10 դարվա ընթացքին, 5 տարիներու ընթացքին ավելի ճիշտ, հստակ եղավ, որ այդ թափված բորդալարին մեջ շատ հարքի թանկագին փամ մգա։ Եվ ինչ է այդ թանկագին փանը, նույն փճիչներն են, նմանավես նման փճիչներ են, ինչ որ մենք շատ հաճախ կխոսենք մեր բոն մերո փանի մեջ, բոն մերո ստեմ սելերը, մեր ոսկրածուծի փճիչներու, ցողունային փճիչներու նման փճիչներ կան։ Ուրեմն, քանի մտարի է վեր սկսանք հավաքել դարբեր երկիրներում, մեջ արդեն 5 տարի է, 6-7 տարի է գա, Հայաստանի մեջ 2 կամ 3 տարի առաջ սկսանք ասի անել, ուրեմն սա է բարական։ Երբ փոքրի գծնի, բորդի ատլարը, երկար կորդը, կլեմպ կնեն, եւ այդ կլեմպին մեջ են մասնավոր տեխնիկներով այդ եղած բոլոր արյունը գբարբեն, որ պարունակում է շատ հարուստ ցողունային բջիջներ։ Մեր նպատակ ճիպճիշտ, մեր նպատակը արյունը չէ, բայց արյան մեջ այդ քոյություն ունեցող ստեմ սելերն են, որ ինչպես Սիգֆրիդա շատ հարուստ է այդ բջիջներով։ Ուրեմն ադիգագը փոխադրեն բզդիկ պլաստիկ բագի, մասնավոր բագի մեջ, ուրեմն բեկ կնեն ադիգա, ուրեմն ադիգա աբակային բիդի բահվի, մինչև հոնքալ քանի մպար պացադրենք, որ ինչպես կբահվի, ամենեն առաջ, ինչպես էսի այդ դոբրագի մեջ կբահվի, եպ հետո գանցինք երկրորդ հանքրվանին, այդ դոբրագին մեջ բզդիկ-բզդիկ կապված փակ փոքր բզդիկ թյուբեր կան, այդ թյուբերեն մի քանի հատը գդրդելով, ադոնց մեջ են սամպլներ հանելով, ադոնց վրա որոշ տեստեր կլան։ Ամենեն առաջ ադոնց մեջ են գհանենք, ինչպես միշտ DNA-ը գհանենք, գզդենք DNA-ը, DNA-ին վրա անալիզը գնենք, տեստը գնենք, եւ այդ տեստին մեջ են հայտնի գլա, որ այդ փոքրիկին բորդալարի արյան tissue type-ը ինչ է։ Այո, HLA type-ն, այդ type-ը, որ շատ կարևոր է փոխպատվաստման համար։ Այո, ինչ որ մենք միշտ մենք մեր ոսկրածուծի փճիչներու մասին եւ փոխպատվաստում կնենք, նույն բանի մասին կխոսենք, ուրեմն փոխանակ մեծ անցիմը արյան մեջ են գալու կամ ստեմպաներ են գալու, գոնքի ոսկրածուծի մեջ են գալու, այս բարակային փոքրիկ է, նորածին փոքրիկ է, բորդալար են գուկա, ուրեմն ասեցին էլ է վերջ հստակ գլա, որ ինչ է այդ փոքրիկին tissue type-ը։ Այդ ընելեն վերջ անդոբրագ ուր արամենեն առաջ պահված էր ան փոքրիկին բոլոր արյունը մեջը հարուստ փաներով, ստեմ սելերով, որոշ պրոսեսինգ է մգանցնի, այդ պրոսեսինգեն վերջ նույն այդ պրոսեսինգը գլ ամբողջ այդ նույն բարգին մեջ, պրոսեսինգեն վերջ այդ դոբրագը գծրվի կասետի մեջ, ասենք մեծ փամ մնե, envelope մնե, ասենք մետաղը, մեջը գծրվի, եւ անգե վերջ գիչնե մասնավոր deep freeze գսենք, որ liquid nitrogen -189-190 դիգրի, շատ ցուրտ, շատ բաղ փամ մնե, դիգրի մնե, եւ հոնե որ մասնավոր թենքեր կան, անոնց մեջ գծրվի այդ կասետի հետ միասին,
Եվ հոնե որ այդ հավաքված արյունը եւ ցողունային փչիչները գբաֆին, անշուշտ ավելորդ է ասելը որ ամեն մեկ sample որ pack գլա եւ գբաֆի, adorai mat pang ստեղծվի, record մը ստեղծվի, tissue type եւ island փոքրիկի ծննդի անունը թվականի եւ island ստեղծվի եւ հոն գբաֆի եւ այս ցեվով այս փչիչները եւ որ գբաֆին շատ երկար գերբով գրնան Manal, Bafil, Dariner. Dariner. Եվ երբ որ մեկը գարիք ունենա, օրինակ քիչ վերջ կխոսենք այդ մասին, ինչ բարականերու մեկը գրնա գարիք ունենալ, երբ որ գարիք ունենա, դեսակ մը հասցենք իդեն որ այդ կասետը ուր թրված է մեր հսկա թենկերու մեջ, գերտան կասետը կհանեն եւ մասնավոր տեխնիկներով ադիգա գամած մը կհալեցնեն, հանել մի անգամ են դուրս ցնել հալեցնելու չի նմանի։ Չէ, որտեր բաներ կպայթի, սելերը կպայթի, մասնավոր ծևերով փակ եղած է եւ մասնավոր շատ զգուշությամբ եւ որոշ պրոսիջերներով ադիգա պիտի հալին։ Եվ երբ որ հալի, այդ փճիճները ողջ են, առողջ են եւ կարող է անցիմը դրամատրվել իբրև ցողունային փճիճ, իբրև փոխպատվաստում։ Այո։ So process-ը այ է, Ֆրիդա։ Այո։ Շատ կարևոր մեկ հատ process է, որտեղ այս օրերին համարյա թե շատ կենտրոններ ունեն այս cord blood banking-ը, եւ երկու տեսակ է արվում, անշուշտ կամ լինելու է այն ձևը, որ մենք հիմա Հայաստանում ենք իրարում, որ ինքը իր զավակի համար է cord blood-ը պահում, որ դա լինելու է, դա կոչվում է private, անձնական մեկ հատ banking, իսկ նաև գոյություն ունի public, ընդհանուր մեկ հատ banking, ժողովրդական ավելի banking է, որ դա նշանակում է, որ դու կարող ես cord blood-ը նվիրես, բայց կարող է մեկ ուրիշը գա այդ cord blood-ից օգտվի։ Ուրեմն երկու տեսակ registry գոյություն ունի, մեկը private է, մեկը public է։ Այս registry-ները նաև գոյություն են Միացյալ Նահանգում եւ նաև Եվրոպայում, եւ մենք առաջմս Հայաստանում կատարում ենք private-ը, որ միջև հիմա հավաքագրել են 31 cord blood։ 31 cord blood, եւ հիշեմ, որ աս առաջին երդասարտ մայրերը, որ աս cord blood-ի ֆաներին մեր առաջին դոնորներ եղան, ասենք դա իր private էր, աս բարական, ինչպես Սիգֆրիդա, private-ը ցելով իրենց կբացկանի, որ մենք իրենց հաշվում կբահենք այդ cord blood-ը։ Ուրեմն առաջիններ Իրինա Թովմասյանը, որ Հայաստանի 2001 թվականի Հայաստանի Միս Արմենիան եղած էր, եւ երկրորդ մայրը ճիշտ նույն շրջանին էր, 2-1 Միսնալ Կարինե Գարինե Մեհրաբյանն է, առաջին երդասարտ մայրերն էին, եւ այսօր արդեն իսկ հասած է 31-ի մերթիվը։ Եվ 6 ամիս առաջ նաեւ Արև Ավակյանը, որ դոկտոր Ավակյանի աղջիկն է, նաև ինքը cord blood-ը հավաքագրեց, պահեց իր զավակի Ռուբենչիկի համար, եւ այս անցյալ շաբաթ նաև 3 հոգի կամավոր մայրեր ուզեցին, որ իրենց cord blood-ը պահեն իրենց զավակների համար։ Պահելու ամենակարևոր այն է, որ cord blood-ը, ինչպես դոկտոր Մադելյանը նշեց, ամենահարուստ աղբյուրն է stem cell-ի։ Եվ դա նշանակում է, որ եթե աստված վճարած իրան զավակը հիվանդանա, լուկիմիա ստանա կամ արյան այլ հիվանդություններ ստանա եւ ինքը պետք ունենա փոխպատվաստման, արդեն ինքը իր ցողունային բջիջներն ունի, որ իրեն 100% համընկնում են, ուրեմն պետք չի մեր համար գնանք իր համար դոնոր գտնենք, պետք չի, որ ինքը սպասի, եւ դա շատ կարեւոր է, որ ծնողները ավելի ընդհարաճեն եւ ավելի, ինչպես ասած, proactive լինեն, եւ այս գործողությունը կարողանան անեն, որ ոչ մի ցավ չունի, այլ պորտալը այն անդամն է, որ հղիությունից հետո երբ որ զավակը ծնվում է, թափում են, գնում են աղբի մեջ, եւ դա կարող է որ շատ օգտակար լինի։ Մեկ ուրիշ պարագա, որ շատ կարևոր է, որ մատնանշենք, որ պորտալարի արունը, երբ որ գործ են ածում, ընդհանրապես երեխաների համար վոլյումի հարց գոյություն ունի։ Շատ կարևոր է, որ դա իմանանք, որ երեխան, որտեղ հասակը եւ կշիրքը քիչ է, ուրեմն պորտալարի պահանջը վոլյումի իմաստով քիչ է, եւ այնքան, որտեղ շատ կարևոր է, որ դու քանի հատ stem cell-ես տալիս հիվանդին։
այդ քանակը շատ-շատ կարևոր է։ Դրա համար, եթե հիվանդը ավելի տարեց է լինում, ուրեմն մեկ հատ պորտալար իր համար հերիք չի, եւ ստիպած են մի քանի հատ պորտալարեր վերցնում են, եւ հատուկ մեկ հատ ընթացքով, որ գիտական ընթացք է, որ բժիշկներն են ճշտում, իրար խառնում են եւ բավարար ստեմսել են առաջացնում, եւ դա է, որ տալիս են հիվանդին։ Եթե չէ, մեկ հատ փոքր պորտալարի արուն, մեկ հատ մեծ տարեց հիվանդին, ոչ մի ձև չի կարողանալ օգտակար լինի այդպիսով։ Այո, եւ ուրեմն, երբ որ փոքրիկ երեխան փոքր է, մինչեւ որոշ տարիք եւ մինչեւ որոշ վոլյումը, օրինակ, համար մինչեւ որոշ մեծանալը, եթե բադահի, որ ճշպախտաբար բադահի, որ լուկեմիա լիմֆոմա ունենա, այդ բորդարարեն ելած ցողունային բջիջները թեև քանակով քիչ են, բայց այդ փոքրիկին վոլյումին արդեն իսկ կփավեն, բայց եթե ան փոքրիկը մեծ նաեւ adult ansmella, արդեն իսկ չի փավեր, այն ադեն է, որ սկսին մի քանի հատ մի քանի դարբեր բորդալարի ցողունային բջիջներ կովկովի տնել եւ քանակը շատ ցնել, ինչպես էսի, որ ինչպես էսի Ֆրիդա, շատ քիդական որոշ տեխնիկ բաներ կան այդօր մեջ, որոնց մեջ չեն գուզեր մտնել, բայց ադիգա քանի մը բորդալար իրար միացնելով վոլյումը շատ ցնեն եւ այն ադեն է, որ գրնան նաեւ adult մեծերու, որ լման գազմված են, բոլորովին մեծած են, վոլյումը կփավե անոնք իրենց։ Եվ պիտի մատնանշեմ, որ այս վերջերս սպորտալարի արունը շատ է գործածվում փոխպատվաստման համար, եւ շատ մեծ հաջողություններ էլ ունեցել են, ասենք համեմատ նույն հաջողությունները, որ կարելի է ստացվել նաեւ ընդհանուր ցողունային բջիջների փոխպատվաստման ընթացքում։ Իհարկե, սպորտալարի արունը դեռ համարվում է ավելի գիտազոտական research-ի հանգրվանում, բայց ավելի ինչքան գնում ենք առաջ, պորտալարի արուն ավելի շատ է գործածվում տարբեր կենտրոնների մեջ։ Կարծեմ ապագան շատ-շատ փայլուն է, ապագան ապագան շատ փայլուն է, ապագան ամեն ինչ ապագան տանում է դեպի stem cells, եւ դա այն իրականություն է, որ մենք ուզեցինք Հայաստանում նաեւ իրականացնենք, որտեւ ինչու ոչ, եթե մեր Հայաստանի մայրերը չօգտվեն այս եղած առիթից եւ իրենց պորտալարը չպահպանեն իրենց ավակի համար։ Բայց մեկ հարց, որ անընդհատ ինձ տրվում է, որ եթե ուզում են, որ հղի կնիկները այստեղ ծննդաբերեն, օրինակ Լոս Անջելեսի մեջ, եւ արդյոք կարելի է պորտալարը տեղափոխել Հայաստան եւ մեր Հայաստանի բանկի մեջ դնել։ Պատասխանը ոչ է։ Ոչ է տեխնիկալ պատճառների համար, որովհետեւ ինչպես դոկտոր Մադենյանը մատնանշեց, պորտալարի արունը պահվում է շատ-շատ սառը միջոցներով, liquid nitrogen-ի մեջ, եւ liquid nitrogen-ի տեղափոխումը տարբեր երկիներ, բանի տրանսպորտը եւ այլն արգելված է։ Դրա համար պատասխանը ոչ է, եւ այստեղ մեր հղի կանայք կարող են մոտենալ Միացյալ Նահանգներում, կան հաստատություններ, որ այդ աշխատանքով զբաղվում են, եւ իրենք կարող են իրենց պորտալարի արունը այսպես պահպանեն։ Այո։ Իսկ այն, որ private է, ես նաեւ պետք է մատնանշեմ, որ private է միջև 18 տարեկան, որովհետեւ 18 տարեկանից հետո զավակը կարող է որոշել, որ արդյոք ինքը ուզում է շարունակել պորտալարը պահել միայն իր համար, թե կարող է տալ որևէ հիվանդի, որ պետք ունենան, անշուշտ պետք է այդ հիվանդը համընկնի այդ անձնավորության հետ, եւ public ելնելուց եւ private լինելուց հետո կարող է դառնա public։ Այս հնարավորությունն էլ կա, որ պետք է ի նկատի առնվի։ Որտեւ արդեն այդ դարի հասնել են վերջ այդ բորդալարի մեջի ցողունային բջիջները այդ հիվանդին օգուտ չեն լա, որովհետև ինչպես ասին քանակը քիչ է արդեն։ Ուզե կամ չուզե public պիտի լա, եւ եթե մեծիմը պիտի դան, մեկ հատեն, եթե նույնիսկ իր բորդալարը կորցածվի, հետը պետք է ուրիշին բորդալարը եւս խառնի, բորդալարը ցելով ցողունային բջիջներ, սո ասանք կամանանք արդեն ուրիշին, մեկ ուրիշին պետք պիտի ունա, ուրիշը իրեն պետք պիտի ունա, սո public-ի վերածվի հետ բախվի։ Այս աշխատանքը անշուշտ Սարդեսի մեջ, Միացյալ Նահանգների մեջ պետք է ասեմ, բավական տարբեր արժեքների է իրականացնում։ Առաջի հերթին կարող է արժեքները տարբեր լինի տարբեր ընկերությունների, բայց մոտավոր $3000 չափ առնում են, որպեսզի պորտալարը հավաքագրեն, տիպավորեն, եւ նրանից հետո ամեն տարի որոշ ֆիքս գումար է, որ վճարվում է։
Հայաստանում անշուշտ այդ արժեքը շատ-շատ համեմատելի, շատ քիչ է, 1/3 արժեքն է, որ լինում է, եւ հիմնականում ամենաթանկ բաժին այստեղ այդ լիկուիդ ազոտն է, որ անընդհատ պետք է նորոգվի, եւ գոնե մենք ամեն ամիս Հայաստանում $200 լիկուիդ նայտրոգենի դրամ ենք վճարում։ Այսինքն այս այդ ծախսերը, որ պետք է ի նկատի առնվի, երբ որ այս աշխատանքը իրականացնում էին, եւ մենք որոշեցինք, որ ամրան դեպս իրականացնենք, որտեւ եթե պորտալարի միջոցով մեկ հոգի կյանքը կարողանանք փրկենք, ամենահեշտ միջոցն է, ամենա ոչ հետևանք թողնող միջոցն է, դա մենք պետք է իրականացնենք, եւ դա կարողացանք հաջողենք, եւ արդեն 2 տարի է, որ աշխատանք է տարվում։ Ես վստահ եմ, որ շատ մոտ ապագայում նաեւ այս մեր թիվը շատ ավելի կաճի, որովհետև ինչքան ժողովուրդը տեղյակ լինեն, որ ինչքան անվնաս մեկ հատ միջոց է, ավելի շատ կխանդավառվեն, որ գան եւ իրենց պորտալները պահեն իրենց ավակների համար։ Ֆրիդա, սիկ անգամ մասկի առաջված անգամը եւս նորեն ուզեմ գրկներ, ասու այս պորտալները պահելու ամենամեծ առավելությունը ան է, որ երբ մեկը փոխպատվաստման բետ կունենա, միշտ կխոսենք մեչինգը ամենեն դժվարն է, ճիշտ նույն տիշու տապ գտնելը ամենե դժվար գետն է, եւ մեր ամբողջ կորձունեության մեծամասնությունը հոգնությունը ադ է ճիշտ անցին համապատասխանող փոճիչները գտնել է, բայց երբ որ փոքրիկ են գարնենք եւ գբահենք, արդեն փոքրիկը ինք իր ծիշուտապի իրեն կհամապատասխան է անշուշտ, որտեւ իր մե առնված է։ Սա է, որ ամենամեծ արժեքը կներգայացնի, որտեւ իրն է արդեն մեչինգի ժամանակ կորսնցնել կամ երկրորդական ուրիշ քնություններ ունելու պետք չի գա։ Եվ նաեւ կարող է այդ հավաքագրված պորտալը համընկնի իր քուրը կամ քուրը, որտեւ 25-100 գարուն չունի։ Ուրեմն այս պիսով եթե հարցեր կա, դուք անշուշտ կարող եք մեզի դիմեք, մեր վեբսայթը գնացեք, այցելեք եւ կարող եք email ուղարկեք, եւ մենք կարող ենք ձեզի բացատրենք ավելի մանրամասնությամբ։ Հաջորդ բաժինը, որ մենք ուզենք անդրադառնանք, մեր World Marrow Donor Day-ն է, որ ամեն 2 տարի է արդեն, որ միջազգային World աշխարհի բոլոր ռեգիստրների համար World Marrow Donor Worldwide հաստատությունը ճշտում է մեկ հատ օր նշելու Donor Day, եւ այդ շատ-շատ մեծ արձագանք ստացավ անցյալ տարի, որտեղ 1 միլիոն դոնորի իրականացումը եղավ, որ կարողացան շնորհակալություն հայտնեն, եւ մենք էլ Հայաստանը, որովհետեւ մաս են կազմում այս կազմակերպության, որոշեցինք, որ անցյալ տարի Հայաստանում շատ ճոխձևի նշվեց, եւ այս տարի նաեւ նշեցինք մեր ֆրանսական համասարանում, որ շատ մեծ արձագանք ունեցավ, եւ հարյուրավոր աշակերտներ եկան շատ խանդավառ մթնոլորտի մեջ, կարողացան իրենց կարողացան դոնոր տալան, նաև տեղեկացան մեր բոլոր գործունեությունների մասին, եւ այդպիսով շատ ճոխձևի նշվեց։ Մենք ուզենք մեր հողին շնորհակալությունը հայտնենք բոլոր այն անձնավորություններից, որ եկան, մասնակցան, հատկապես իրենց խորհրդի անձնավորություններից, որ այսպիսով կարողացան շատ ճոխձևի նաև այս տարի իրականացնենք մեր համաշխարհային դոնոր դեյը։ Իսկ վերջին, եթե հիշեք, Վազգեն Սարգսյանի գծով մենք նորից կարողացանք դոնորագրում ունենանք։ Ինչպես ամեն տարի մեր Հայաստանի մեջ մեր դոնորներու ամենամեծ աղբյուրը մեր երիտասարդ զինվորներն են, ուրեմն կացինք այս տարի եւս սեպտեմբերին կացին մեր աշխատողները, մեր օֆիսի թիմը, եւ անշուշտ արձանագրեցին, ճիշտ թիվը չեմ գիտեր Ֆիդականի, ով արձանագրեցին, բայց ընդհանրապես 100-ի մեջ նորամուտներն են, որ արձանագրվում են։ Ամեն տարի, երբ որ նոր գմտնեն իբրև at academy-ն, ուրեմն ան է, որ կարծանակրենք, so 100-ը գիտեմ, որ 100-ն ավելի է, ճիշտ թիվը չեմ գիտեր, բայց նույն թիվով անցերեն երիտասարդ մեր զինվորներ ամեն տարի արձանագրվեցան, եւ քանի ամիս առաջ արդեն հիշեցինք, որ երբ աշխարհապահի դժբախտությունները եղան, հարցագումները եւ այլն, հոնդեղ մահացած երկու զինվորներ են, երկուքը զինվորներ են, երկու հատը արդեն իսկ մեր դոնորներ է եղած էին, so
Անոնք ճշպախտապար չի գան, բայց միշտ նոր սերուն թգուկա, այվ ամեն դարի գնորոք է մեր շատքերը։ Եվ այս դոնորագրումը եղավ իհի շատակ իրենց։ Այո, ոկե։ Այո, եվ այդպեսով էլ արձանագրվեց և արտահայտվեց։ Իրենց ինգած ընկերներու իվ։ Ուրեմն հոն ունեցանք, բայց հոս մենք Ամերիկայի մեջ ալ բարապ չենք կեցած, թիվ մեկ ասեմ, որ World Donor Day-ը մենք հոս դոնորակրությամբ չսպաղեցանք, բայց մենք ուրիշ ձևով դոնեցինք այդ նույն օրը, ամսուն 17-ներ, և մենք մեր cancer conference-ը ըրինք այդ օրը, որում ասին արդեն իսկ արդահայտվեցակ ուրիշ անգամ, սո մենք ալ մեր պաժին ըրինք դարպեր ձևով հոս, և հոգդեմպեր 15-16-ին Կոստա Մեսայի մեջ պրելսի եգեղեցի մեջ պամ մոնեցանք, դայոսիս եգեցիներ ուչուն, դայոսիս եգեցի մեջ մենք պամմ ունեցանք, դոնորակրում և outreach ունեցանք մեր թիմը հոներ այդ վիկենդին, իսկ… Նաև ես պետք է մատնանշեմ, որ այնտեղ ներկային նայցավ Վարդանի ներկայացուցիչները, որ մեր ռիկրուտմենթի պատասխանատուն տիկին ֆիլմի Մխիթարյանին շատ օգնեցին, շատ outreach-ի մեջ օգտակար եղան, որի շատ շնորհակալ ենք, հատկապես Կոստա Մեսայի դայասիս եկեղեցու ազգային խորհրդի համար, եկեղեցական խորհրդի գծով։ Սա եկեղեցական խորհուրդը պետք է մատնանշենք, որ երբ որ մենք ամեն տարի հանդիպում ենք մեր սրբազանների հետ, թե դա լինի դայասիզը կամ լինի պրելսին, ուրեմը մեր սրբազանները միջոցներ են ստեղծում, որպեսզի մենք կարողանանք համայնքին մոտենանք, այն համայնքը, որ իրենց եկեղեցի շուրջ է համախմված, և ծանոթացնենք մեր գործունեությունը և ռիկրուտմենթ իրականացնենք, և այս անգամ դա էր պատճառը, որ մենք կարողացանք գնանք Կոստա Մեսա և այնտեղի համայնքի հետ հանդիպեցինք, այնտեղ բութ ունեցանք և խորին շնորհակալություն թե սրբազան հորից և թե բոլոր համայնքի ազնվորություններից, որ եկան մեզի օգտակար եղան։ Իսկապես, Ֆրիդա, մենք մեր եկեղեցիներուն շատ բան գբարդինք, ամեն ձևով մեզի գրնագ են, ոչ թե միակ իրենց օրհնությունը գուդան մեզի, բայց ամեն ձևով մեր կորձունեությունը, կորձերը գդարած են եկեղեցիներեն, խորաններեն, իրենց TV գայաններեն, ամեն ձևով մեզի օգտակար գլան, և իսկապես շատ մը անցերու գրնանք հասնիլ այդ ձևով գդարած են մեր լուրը, և շատ շատ շնորհակալենք, ասում եմ նրան։ Կոստա Մեսա քանի մդարի եղած առաջ նորեն եղած էինք, և նորեն մեզի առիթ տվին, որ ժողովուրդին խոսինք, նորեն դայասիս ասնույն եկեղեցի ներգարձեն, և այս անգամ դարպեր մտնորդի մեջ, դարպեր միջոցառի բժշկական, այստեղի Կալիֆորնիայի բժշկական միությունը կազմակերպում է մեկ հատ առողջապահության օր, health fair, որ մենք այնտեղ նաև բութ ունենք, և նպատակ ունենք, որ ծանոթացնենք մեր գործունեությունը, և ով որ կարող է ուզում է գա դոնոր դառնալ, կարող է գա և այդ օրը մեզի մոտենալ։ Շատ-շատ կարևոր մեկ հատ միջոցառում է, և մենք կքաջալենք, որ բոլորը մասնակցեն։ Այնտեղ տարբեր բժշկական բաները քոլեստրոլ են չափում, գլուկոզ են չափում և այլն, արյան ճնշում են չափում, և մեր հայրենակիցները կարող են գան իրենց առողջապահության ընթացքը ստուգեն, հույսով որ շատ առողջ են, և նաև գան մեզի մոտենան, և եթե տարիքը իրենց ներում է գան և դոնոր տանան, եթե 18-ից մինչև 50 տարեկան են անշուշտ։ Դա է թվականը երբ է։ Ամսուն նոյեմբեր 5-ին է, շաբաթորը։ Այո, առավոտվա 10-ից մինչև 2-ն։ Մինչև 2-3 այդ անգիվ։ Իսկ եթե ոչ, եթե դոնոր չեն լարգամ, արդեն իսկ եղած են, եթե հարցումներուն մեր թիմը միշտ հոն է, եթե հարցումներունին one-on-one գրնան հարցնել, պատասխանել, կկոհացնենք մենք հետաքրքրվողները։ Իսկ մեր ամենահաջող տարեկան ձեռնարկն է մնացել, որ պետք է ունենանք նոյեմբեր 13-ին, դա լինելու է մեր Comedy Night-ը, որ այս տարի նաև ինչպես միշտ արդեն 14-րդ տարին է, ասանք մեր տարի է, որ պետք է ստուգենք աշուշ, բայց տարիներ է, որ կարող ենք ասենք, որ տեղի ունենում Comedy Store-ում, և լարա երիցյանը և Սամ Չրիպոլին միասնապար կազմակերպություն են, և շատ հրաշալի հազնախումբ էլ ունի այդ ուղությամ լարան մեր բորդի անդամը,
նոյեմբեր 13-ին է լինելու եւ մենք քաջալեր ենք, որ եթե ուզում եք գաք եւ ամենահաճելի երեկոն ունենաք եւ շատ հանգիստ մտնոլորտի մեջ 2 ժամ ծաղակ եկեք եւ մասնակցեք նոյեմբեր 13-ին երեկոյան ժամը 8-ին է որ սկսում է։ Այո։ Ինչո՞ւ սկսած արդեն բավական համեղ փոքր ճաշեր գուտան։ Այո, այո։ Ախոժակները գփանան եւ հետո 2 ժամ կխնդրեմ իմ արշադ ուրախ կվերադառնա, ասում եմ ինչպես է Սիգֆրիդա, մեր շատ հաճող եւ դագավի միշտ բանը popular ցերնակներ են մեգն է։ Եվ այս ամբողջ ուտելիքները հատկացնում է Սասուն Բեկրին եւ Նոմադս ընկերությունը Hungry Nomads, yeah. Hungry Nomads ընկերությունը արդեն տարիներ է որ տրամադրում են եւ խորին շնորհակալություն իրենց մե եւ նաեւ ուրիշ բաներ ունենք, սպոնսորներ ունենք, որ օգնում են այս միջոցառման եւ եթե դուք էլ ուզում եք օգնեք մեզի, մեծ սիրով գնացեք մեր վեբսայթը եւ եղեք մեր սպոնսորներից մեկը։ Եվ սպոնսորները մենք այդ օրը ընդհանրապես կհայտարարենք սահիկներու միջոցով եւ մեր խորին շնորհակալությունը կհայտնենք։ Եվ այդ օրը կոմեդիաները, որ գուքան անոնք ալ գուքան եւ ծրի ապար իրենց ժամանակը դրամատրեն, անիկա Սեմ Տրիպոլին է, որ կգարկատրե, կհամոզի եւ ընդհանրապես շատ ուրախությամբ գուքան գնեն, որտեւ կսիրեն աստ երդասար տղակ եւ աղջիկները։ It's a giving thing, գիտեք, բարեկորձական բան մնա։ Բարենպատակ կորցմն է շատ հաճույքով գուկան եւ մեզի գոժանտագեն այդօր։ Կարևոր է մատնանշել, որ այս կոմեդիաները որ գալիս են, նախ ամենը օտարացի են համարյաթե։ Մենակ Սեմ Տրիպոլին է, որ ինքը կես հայ է եւ շատ հայտնի անձնավորություններ են եւ դրանից մեկը կամ հայտնի են կամ շատ հայտնի են դառնում։ Այո, այո։ Եվ դրանից մեկը Մազ Ջեբրանին էր, որ եկավ այս ժամանակ այդքան հրճակված չէր, բայց եկավ մասնակցեց 2 անգամ մեր ծերնագին եւ հիմա աշխարհահռչակ մեկ հատ կոմեդիան է եղել։ Լավ Վերջին, մենք շատ շնորհակալ եմ նախ որ եկաք, ես կարծում եմ որ շատ լավ կիսվեցինք մեր ամեն աշխատանքների մասին մեր հայրենակիցների հետ եւ միջև մյուս անգամ շատ ձեզանից նախ շնորհակալություն։ Սիրելի հայրենակիցներ, հույսով որ նորից կմեզի կմիանաք եւ կքաջալերեք մեր ձեռնարկները, մինչեւ գալ անգամ ստեշ ճունձես։